Ստարի Սևանի ջրահրշատ ավելացած հետացատարի ստարի մոտ 10-20 միլիոն մոտ 10-20 միլիոնի չափով արդեն նվազել, բացի դրանից ջրամբարներում էլի ջուր կա, ինչ որ ավել ջրար չի եղել, բայց ընդհանրապես մի քանի կուտակային գործոններ կան, դա և կեղտաջրերի հոսքն է, և այդ անտարային տարածքներ, ափամերձ, որ պետք է մաքրվեն, և ռեստորաններ, և հյուրանոցներ, մեծ քանակի ախտոտումներ է գնում, նաև կոմունալ կենցաղային, նաև բնակչության կողմից էականորեն ավելացել, այսինքն ունենք պարզովինը 10-15 տարի առաջ լվացքի մեքենաներ և այլն այդքան շատ չեր օգտագործում, իսկ դա մեծ քանակությամբ քիմիական նյութերն էր լրացուցիչ լցվում, բացի դրանի ջերմաստիճանը, որովհետև հունիսը պաշտոնապես արդեն հայտարարվեց աշխարհում երբևիցե է ամենաբարձր ջերմաստիճանով ամիսը, տեղումները բավական քիչ են եղել մայիսին, Սևանում 36 միլիոն խորանարդ մետրի չափ է ավելացել, երբ որ պատմական առավելագույն ամնվազագույնը 33 է եղել, թե բացի դրանից շատ քամիների պատճառով մեծ գոլորշիացում է եղել, ու այս պահին ամենակարևոր հարց Սևանի հետ կապված ախտորոշումն է, որ պետք է հստակ հասկանալ այդ աղբյուրները, որոնք են, որոնք որ ես տվեցի, մի քանի մասով արդեն գործողություններ արել ենք, այսինքն հստակ հաշվել ենք ափամերձ տարածքները, ինչքան պետք է մաքրենք, ու շատ արագ կարծում եմ, որ 2-3 տարվա ընթացքում չվազայնանում ենք ու կեսը կբարձրացնենք, ինչքան հնարավոր է նվազեցվել է ջրառը, կարող եմ ասել, որ հենց հիմա հունիս-հուլիս ամիսներին պոմպականները Արաջյան դաշտի շատ մեծ հզորությամբ աշխատում են, որ սովորաբար օգոստոսի բանին է սկսում աշխատել։ Որոշ բնապահպաններ ասում են, որ հիմա որ Սևանի ամենամեծ խնդիրը ոչ թե ջրի բացթողումն է, այլ կանաչելը, որ ջրը կա։ Դա եմ ասում, դա այդ կանաչելը, դա տարբեր կապտականաչ ջրիմուռներն են, որը որ տարբեր սնուցող նյութեր են լցվում, դա օրգանական ֆոսֆոր, ազոտ, որը ունի տարբեր աղբյուրներ, աղբյուրների հիմնական վտանգները ես նաև ձեր համար երկու տեղեկանք էի բերել, մեկը, որ մենք դիմել ենք Գերմանիայի կրթության և հետազոտական ինստիտուտում, նախնական հետազոտություններ էին արել մեր մոտ, որոշ տվյալներ տվել էին արդեն աղտոտումների, ցանցավանդակների հետ կապված կամ այլ աղբյուրների, սա այդ ամսի 26-ին արդեն պաշտոնապես ուղարկվել է կառավարությանը, մի քանի ինստիտուտներով, ներառյալ ակադեմիա, ներառյալ հիդրոմետը, մեր մոնիտորինգի կենտրոնը, ինչպես նաև Գերմանիայում այս խնդիրներով զբաղվող եվրոպական ամենահեղինակավոր ինստիտուտները, որոնք որ նմանատիպ աշխատանքներ իրականացնելու փորձում են։ Առաջին հերթին պետք է ախտորոշել, բայց այստեղ մի քանի կետեր կան, օրինակ էլեկտրոֆիկացիոն մոդելները պետք է հաշվարկվեն կամ զարգացման սցենարը, նաև հիմնական վտանգները որպեսզի հաշվարկենք, բայց սրանից զատ նաև մենք դիմել ենք ՅՈՒՆԵՍԿՕ-ին, սա նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ից պատասխանն է, որ ստացել ենք, որ Սևանի անդիճը ընդհանրապես ներառենք, սկսենք գործընթաց կենսոլորտային ՅՈՒՆԵՍԿՕ-ի կարգավիճակ տալով, և ՅՈՒՆԵՍԿՕ Biosphere Reserve, այդպես է կոչվում, որը հնարավորություն է տալիս մի կողմից գործողություն է իրականացնել ջրի որակի բարձրացման հետ կապված, մյուս կողմից լրացուցիչ սոցիալ-տնտեսական խթաներ է ստեղծում այնտեղ բնակվող քաղաքացիներին։ Պարբերաբար ամեն տարի գումար է հատվում, ասեմ 100 միլիոն Սևանի մաքրման համար, այս տարի հաստատվել է թե ոչ, մաքրվել է թե դեռ պետք է մաքրվի։ Անցյալ, նայք, այդ մաքրված աշխատանքները մենք վերլուծեցինք անցյալ տարվանից սկսած, այդ մաքրման աշխատանքների մի մասը ջրում է կատարվում, մի մասը ցամաքում։ Մենք կարծում ենք, որ ցամաքում մաքրելու համար կարիք չկա ժողովրդի ճարը, և դա հնարավոր է իրականացնել համայնքների միջոցով,
ջրում ճահճացված եւ արդեն ջրում գտնվող տարածքները ամբողջությամբ ուսումնասիրվել են երկու մասնագիտական հզորություններով, խմբերով, դրոններով, տիեզերական պատկերներով ամբողջը ուսումնասիրվել եւ վերանվել է։ Մոտ 770 հեկտար տարածքի մասին է խոսքը, 1900 մետրից ներքև գտնվող, եւ այս տարի արդեն մաքրումը մրցույթ հայտարարված է, կանենք ավելի, քան նախատեսված է։ Իսկ 100 այս տարվա քանո նախագծան նախաշվում փոփոխությունների հետ կապա ժամանակ չեն կարող ունենալ փոփոխություններ շատ անել, բայց հաջորդ 2021 թվականներին նախատեսում ենք, որ ամբողջ տարածքը կմաքրեն։ Այսինքն կմաքրի, եթե նախկինում մաքրում էր օրինակ 60-70 հեկտար, ապա 2021 թվականների համար նախատեսում ենք մոտավորապես 253 հեկտար։ Նախկինում էր 100 միլիոն, հիմա էլ այս տարվա գումարը, քանի որ զուտ գնումների գործը, գումարը նույնն է, բայց մարդկանց ծավալները դեռ են շատ ավելի։ Բայց եթե ասենք, որ ծավալը չեք մաքրում, այդ տիեզերական նկատների արդյունքում եւ հետազոտությունների արդյունքում պարզվեց, որ կան հսկայական թվերի գոյական տարբերություններ կան, այսինքն մեկ միավոր հեկտարի համար հնարավոր կլինի շատ ավելի։ Իսկ երբ արդյունքները բաց կլինեն, հաշվարկել եք, թե որտեղ եւ ինչ կորուստների մասին է խոսքը։ Եթե փոքր գնում է Սևանից ջրարի վերաբերյալ, մեր աշխատակիցները հիմա ամենօրյա ռեժիմով ուղղակի ամեն օր ամբողջ այդ տարածքով հետևում են ջրին, բացի դրանից մենք ջրային կոմիտեից վերցրել ենք նաև տվյալներ, այդ ջուրը, որը որ մատակարում է կոնկրետ որ հողատարածքներն են ջրվում, նաև հիմա սպեկտրալ մետալներով խոնավությունով նաև համեմատում ենք, թե արդյոք այդ տարածքները, որոնք ներկայացվում են, իրականում ջրվում են, թե չեն ջրվում։ Դա աշխատանք է, 10-օրյա պարբերականությամբ մեզ ներկայացվում է, բայց ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ ամեն ինչ արվում է, երբ որպիսի ծավալը նվազեցվի, իսկ բոլոր այն հնարավոր տարբերակներում, որտեղ հնարավոր է, որ Սևանի ջուր չօգտագործվի, բայց կա ֆինանսական հարց, պոմպեր պետք է աշխատեն գումար, մենք հորդորել ենք, որպիսի Սևանի ջուրը չվերցվի եւ այլ ընդրանքային տարբերակներով վերցվի, ընդհանուր միջև, երբ որ Երևանում գիշերը տեղումներ են լինում, մենք հարթապետանի հետ խոսում ենք, եթե կա հնարավորություն օրվա մեջ ռոռոքումը նվազեցնելու, ապա դա նույնպես իրականացվի։ Այսօր կարող եք դերքում այդ այլ ընդհանուր պետք է լինի։ Ամեն տարի էլի կառավարությունը այդ աղմուկը բարձրացնում, Սևանի ջրարը իրականացնում, որ արայցան դարձերը արդերը ռոռոքվեն։ Հիմա եթե ջրարը սահմանափակվել է կամ արդեն ոնց է, Սևանից 3 տեղամաս է հիմնականում, դա Կոտայքի, Երևանի եւ Էջմիածնի ջրերի, եթե չեմ սխալվում, 32,000 հեկտար տարածքի մասին է խոսքը, որը ցուցիչ ջրար է ստանում Սևանից, բայց ջրապահանջարկը, որը ներկայացվել է, մոտ 500 միլիոն խորանարդ է, այսինքն 1 հեկտարի համար 15,000 քառակուսի մետր, որը հսկայական ահռելի մեծ թվեր է։ Զուգահեռ այս պահանջարկը պետք է կարգավորվի եւ նվազեցվի, կարող է նվազեցվել անգամներով, ոչ թե տոկոսներով։